Արթնության եկեղեցիներում միշտ դահլիճները սարքվում են չտեղավորվելու համար։ Հալելույա։ Փար Տիրոջ օր Տիրոջ զավակները այստեղ են։ Ամեն։ Փար Տիրոջ օր Աստծո զավակները այստեղ լցված է եւ գիտեք ինչ, մենք երկրպագում ենք Տիրոջը, մենք փառաբանում ենք Աստծուն եւ Աստծո ներկայությունը մեր կյանքերի մեջ է։ Գիտեք, մենք ապրում ենք իրականում մի ժամանակ, որը կոչվում է, մեկը կոչի վերջին ժամանակ, մեկը կոչի հրաշալի ժամանակ։ Չգիտես ում համար վերջն է դա, բայց մեզ համար սկիզբն է։ Գիտեք, եթե մեկի համար մի բան վերջ է, դա չի նշանակում մեզ համար է վերջ։ Գիտեք, այս աշխարհում ամեն ինչի վերջն է կամ մի սկիզբ, բայց եթե այս աշխարհը գնում է ինչ-որ մի տեղ եւ մենք տեսնում ենք ողջ աշխարհը արդեն վկայում է, որ վերջը եկել է։ Գիտեք, վերջը իհարկե դա տենց չի, որ ասում են մահատարաժամեր կլինեն, իհարկե դա լինում է, մահատարաժամերը լինում է, պատերազմները եւ տեսնում ենք սովեր, երկրաշարժեր, այդ ամեն ինչը վերապրել ենք, այդ ամեն ինչը տեսել ենք, բայց գիտեք, ամենավերջի ժամանակները դա այն ժամանակներն են, որ ասում է, երբ որ կտեսնեք, որ մարդիկ ուտում են, խմում են, ամուսնանում են, մարդի են գնում, եւ դուք տեսնեք Սոդոմ Գոմորի պես, երբ որ օրերը դառնում են Սոդոմ Գոմորի պես, դա արդեն ամենավերջնա, որ եկել է։ Գիտեք, այսօր մենք շատ խոսեցինք ինչ կատարվում է մեր շուրջը, եւ մենք չենք կարող լռել, եթե մի բան կատարվում է մեր շուրջը։ Եվ ինչ որ կատարվում է, մենք տեսնում ենք իրականում այդ վերջին նշանները։ Գիտեք, Աստված մարդուն ստեղծեց, արու եւ էգ ստեղծեց մարդուն, եւ Աստվածային ստանդարտ գոյություն ունի, եւ Աստվածային ստանդարտը դա արու եւ էգ ստեղծվածն են։ Աստվածային ստանդարտն է, երբ որ մարդ ունի իր ընտանիքը եւ ձգտում է դեպի ընտանիքին, եթե չունի էլ։ Եթե, այսինքն, դու ընտանիքից ես դուրս գալիս եւ ունես այդ ընտանիքը, դա Աստվածային միսիա է, որ մենք կատարում ենք մեր կյանքերում եւ մենք լինում ենք դրա մեջ։ Գիտեք, երրորդ ձևը, բացի արու եւ էգից, երրորդ տարբերակը, դա արդեն Աստծո ստեղծագործությունը չի։ Ես մտածում եմ, դա հենց Սատանայի ստեղծագործությունն է, որովհետև Աստված գրեց, որ ստեղծեց մարդուն, տղամարդ եւ կին ստեղծեց, եւ դրանով սահմանափակվեց ամեն բան, եւ մենք տեսնում ենք այսօր ոչ թե միայն, ես պատրաստում եմ վաղը մեր եկեղեցում քարոզեմ դրա մասին, որ եթե, գիտեք ինչ, ես ինքս եվրոտեսիլ չեմ նայում, ոչ թե որ ժամանակ չունեմ, պարզապես դա իմ պրինցիպների մեջ է, որ ես պարզապես չեմ նայում, ես չեմ ուզում եւ չեմ նայում, ոչ ոք ինչ չի կարող ասի, իսկ ինչու չես նայում, մի գուցե հիմա մեկը ինձ կդիտի ինտերնետով եւ կասի, ահա աղանդավորներ, անգամ եվրոտեսիլ չեն նայում, լսեք, եթե խոսքի ազատություն է, ինչի ես չունեմ ազատ կամք չնայելու, ինչի ես պետք է լինեմ այս մարդկային ստանդարտների մեջ, ես հավատացած եմ, որ ես մարդկային ստանդարտներից իրականում ինձ ոչ ոք չի կարող դնի ստանդարտների մեջ եւ տիրապետի։ Ես այս վերջերս երիտասարդական ծառայություն էր Ռուսաստանում, երիտասարդական ծառայության եմ մասնակցում, ասեցի եկելա ժամանակը սերի երիտասարդներ, որպիսի ստանդարտներից դուրս գանք, եւ բոլորը ասենց ինձ նայում են, այդ ինչ ստանդարտների մեջ ենք, ասեցի ես մի բան կասեմ, որ դուք լուրջ, այսպես լուրջ կնայեք ինձ եւ դուք ինձ չեք հասկանա, եւ նրանք մտածում են ինչ պետք է ասեմ, ասեցի ամենագեշ, ամենազզվելի, ամենահիմար մեքենան, որ կարող գոյություն ունենա, դա Lamborghini-ն կամ Ferrari-ն է, եւ բոլորը ասես նայեցին ոնց որ անպատվեցի իրանց Աստծուն։ Գիտեք ինչ, Lamborghini Ferrari սիրողների 90%-ը չեն տեսել Lamborghini Ferrari իրականում, ով որ տեսել է մեծ մասամբ չեն էլ նստել, ես չգիտեմ այդ ստանդարտները ով է բերում, դուք ասես բա դա ինչ որ մեր աստվածաշնչից է բխում, ոչ, պարզապես մարդ եմ, իրավունք ունեմ, որ դուրս չգա, ես իրավունք ունեմ, որ դուրս չգա այդ բանը, որտեղ է գրած, որ ամեն ինչ իմ դուրը պետք է գա։ Եվ մենք մտածում ենք այս աշխարհի ստանդարտներից դուրս, եւ եթե այս աշխարհի ստանդարտների մեջ կանգնես եւ ծափահարես մի ես չեմ ուզում խոսք հնարեմ դրա մասին։ Ես Երանի տվեցի այս վերջերս իմ հայրիկին եւ մայրիկին, երբ որ գնացին նրանց տուն, գիտեք, նրանք ծեր են եւ ասի Երանի ես նրանց մտածելակերպ ունենայի, գիտեք ինչ էին ասում, ասեցին Արթուր ջան, մենք նայեցինք այդ Եվրոտեսիլը, այդ աղջիկ ինչեր մուրուկ կպցրել։ Ես նստած ասում Երանի ձեզ, Երանի մենք էլ ձեր նման մտածեինք իրականում, եւ նրանք մտածում են դա ինչ որ դիմակահանդես էր, ինչ որ մի բան, թե ինչեր մուրուկ կպսե։ Գիտեք, լուրջ եմ ես ասում, եթե շուտով դուրս գա մեկը սմբակներով, պոզերով ու կանգնի լավ երգիկ, ասեն զատո ձայնը լավն է, մարդիկ այնքան շուտ դիվայն աշխարհին կսովորեն, մարդիկ այնքան շուտ դիվայն աշխարհին կերկրպագեն, եւ գիտեք ինչ, իրականում սա մի ոնց որ ասած
հեքիաթը, թե մտածում ես իրականում դա կատարվում է մեզ հետ այս աշխարհում, թե դա մեզ թվում է, դա պատրանք է, ոչ, դա իրականություն է, որ կատարվում է մեր շուրջը. Ես ընդհանրապես առաջարկում եմ Եվրոտեսիլին, որ հաջորդ տարի Հայաստանից ուղարկեն Ջիվան Գասպարյանին. Գոնե մի հատ տղամարդ դուրս գա բեմի իրականգնի, վերջի անգամ Դլեյաման նվագի այնտեղից եւ դուրս գա այդտեղից. Իրականում մտածում եմ արդեն Եվրոտեսիլը Դլեյամանի կարիք ունի. Ես չգիտեմ դա ուր ա գնում, ուր են գնալու, ինչ ենք անելու, բայց սիրելիներս, դա մի սարսափելի բան է, որ մեր կողքերը կատարվում է, այսօր ինչ որ կատարվում է Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մենք կարող ենք տեսնել, իհարկե Ամերիկան ոչ այդքան, բայց Եվրոպայում, իմ ընկերոջ հետ ես խոսում, լսեք, մենք ես կարող եմ այսօր բաց խոսալ եւ մի ես կանցնեմ հետո զուտ թեմային, թե ինչի մասին պետք է խոսեմ. Գիտեք, իմ ընկերիս ինչ պատմեց, ես ոչ թե դա լսել եմ ինտերնետից, ոչ թե լսել եմ ինչ-որ մեկից, այն ընկերոջիցս, ասում է, երրորդ դասանի երեխայիս սովորացնում են, անգամ գիտեք ինչ սա զզվել է այս անունը ասել, բայց պորնոգրաֆիայի դասեր են մսրել, և երբ որ դա առաջ հայոյանք էր, հիմա դա իրականություն է, ոչ թե անատոմիա, ոչ թե ինչ-որ էրոտիկա, հենց պորնոգրաֆիայի դասեր են մսրել, եթե երեխայիս այդ դասի չուղարկեմ, ոստիկանները կգան տուն և ինձ կձերբակալեն։ Եթե ասում ես մաթեմատիկայի դասի չուղարկեմ, խնդիր չկա, ոչ մի բան չկա, նորմալ է, բայց հենց այդ դասին չուղարկեմ, կգան կձերբակալեն։ Գիտեք, ես գիտեմ Սատանայի ծրագիրը, ինչու են ուզում մեզ կանգնացնել, բայց մեզ չեն կարող կանգնացնել, որովհետև Տիրոջ հոգին ոչ ոք չի կարող կանգնացնել։ Գիտեք, Սատանան ուզում է մարդկությունից վերացի մի մեծ բանջարանոցի, որ մարդկանց ուղեղները պարզապես մի սեռական բանջար սարքի և մարդիկ սահմանափակվեն, որովհետև գիտես, երբ որ դու ունես Աստծո ստեղծագործությունը, դու շատ թանկ արժես, երբ որ դու ունես Աստծո մտածելակերպը, շատ պահանջարկներ ունես, բայց երբ որ դու պարզապես բանջարանոց ես դարձել ուղեղով, մենակ մտածում ես սեքսուալ կյանքի մասին, ուտես և սեռականի և ուտելիքի, գիտես, դառնում ես մի անասունի, մարդը դառնում է մի անասունի պես, պարզապես մի կտոր միս պետք է գցեն և տիրապետեն ապրեք ձեզ համար, և մարդիկ դա կոչում են երջանկություն, սիրելիս դա երջանկություն չի, ընդհանրապես դա երջանկություն չի, և եթե մենք ճիշտ մտածում ենք, ասում են, բայց ինչի են իրանք տենց մտածում, ինչի դուք չեք մտածում բոլորիս պես, մենք մտածում ենք Աստծո խոսքի պես, այս գրքերը այստեղ բացված են, Փարքասու, գիտեք այսօր ամեն մեկս ունենք, ես իմ այստեղ կոմպյուտերի մեջ մի 10 ձևի աստվածաշունչ ունեմ, այստեղ լցված աստվածաշնչերը, դու գիտեք առաջի աստվածաշունչը ես ոնց եմ ստացել, դա հոգեգալսական եկեղեցում էր, աստվածաշունչ չկար ընդհանրապես, երբ որ աստվածաշունչը, դու գիտեք ինչ նշանակում աստվածաշունչը հերթով կարդալ, ընկերս կարդում էր մի գիշեր իմ մոտ էր լինում, ողջ գիշեր կարդում էր ավետարանը, հետո պետք է մյուս օրը հանձնե, հետո պետք է կանգ, բայց երբ որ ստացա իմ առաջի աստվածաշունչը, մինչև հիմա ես ունեմ այդ աստվածաշունչը, գիտեք դա ինչ էր, որ լսեք, ոչ մի բան դրան չէր կարող փոխարինի, որովհետև ես ստացա մի բան, որը կարող եմ կյանքը պահի, այսօր գները շատ լավ ասեց, որ մենք գիտենք այն, ինչ որ առաջին մարդը գիտեր, գիտեք այսօր ողջ աշխարհի գիտնականները երևակայի կերազեն, ինչ ոնց է մտածել առաջին մարդը, աշխարհի ամենաառաջին մարդը, ոնց է ինքը մտածել։ Ես խոսում եմ աստվածային մարդու մասին, Դարվինի մարդը արդեն ցույց տվեց, թե ուր հասավ։ Նրանք միշտ փոխվում են, մենք չենք փոխվում, մենք Աստծո հետ ենք, մենք Աստծո զորության մեջ ենք, և մենք առաջին մարդու պես ենք մտածում, որ տիրոջը պետք է, տիրոջը պետք է զբոսնել և տիրոջը պետք է երկրպագել, և տիրոջը պետք է պաշտել, Փառք Հիսուսին, գիտեք այսօր մենք իրականում կրակի վրա ենք եփվում, փորձեք միսը, դրեք ջրի մեջ և թողեք մի 3 օր, տեսեք այդ ջուրը կուտեք դուք, այդ միսը դուք կուտեք, դա կդառնա մի զզվելի բան, փորձեք կրակի վրա դրեք այդ միսը, միանգամից, համ ջուրը կուտես, համ միսը կուտես, գիտես ինչու, որովհետև կրակով անցածը դա ուրիշ է, այսօր մարդիկ իրանց սեփական սոկի մեջ են եփում, այսօր մարդիկ իրանց սեփական սոկի մեջ ապրում են, շատանում են, մեծանում են, բայց մենք տիրոջ կրակի վրա ենք դրված, Փառք Հիսուսին, ալելույա, թող մեկը չվախացնի մեզ իրանց հալածանքներով, իրանց բամբասանքներով, իրանց խոսքերով, ինչ որ մեզ մաղ ասեն, սրանք սենց են, գիտեք ինչ էլ ասում են, էդ իրանք են մեր մասին տես մտածում, թող գտնեն ինչքան էլ ուզում են փողոցից, ում ուզում են գտնեն տանեն և ասեն, ես կյանքի խոսքից եմ, սենց եմ, գիտեք ինչ, դրանով ոչ ես եմ փոխվում, ոչ դու ես փոխվում, որովհետև մենք փոխվում ենք Հիսուս Քրիստոսով, Փառք Հիսուսին, ալելույա։ Այսօր մենք ապրում ենք վերջին ժամանակները, և մենք վերջին ժամանակներում պետք է զգուշ լինենք, այսօր այս աշխարհը լցված ամեն տեսակի չարով,
Amen tesaki finanstherov, finanstheri aisor karogh en amen inch anel, bayts voch inzu kes het. Vortev mer Astvats, vosko, Astvats mer Astvats voskin yerkankum vor oktagortsum a vorpes asfalti inch vor asfalt gtselu hamar. Da ta chi vor mes petka karavari, men karavarvats enk Isus Khristosov yev kur yeghbal haskatsoghutyamb. Aisor voghj ashkhare tog pokhvi, bayts menk chenk patrasum pokhvelu. Menk patrasum pokhvenk depi Astvo kogma. Եվ այսօր այդ անիրա ոսկին իրականում, որ ամեն ինչ վաճառվում է, ամեն տեսակի մարդ վաճառվում է, անգամ մարդկանց ձայները, անգամ մարդկանց ամեն ինչը, եւ գիտեք, ես ապրում եմ Հայաստանում, եւ երբ որ Հայաստանում մտնում եմ ինտերնետի մեջ, թեկուզ Հայաստանում էլ չապրե, բայց երբ որ հայալեզու մարդիկ այնտեղ գրում են եւ պաշտպանում են, ինչ որ մի ես չեմ կարող ասեմ ստեղծագործության, կարող եմ ասեմ ինչ որ մի թուրիվմացությանը. Եվ ասում են, իսկ ինչի մենք չպետք է ընդունենք այդպիսի մարդուն։ Հետաքրքիր է, հենց Հիսուսին աղոթում ես, չգիտես ինչու, բոլորը շոկի մեջ են, հաղորդումները նկարում, ամեն ինչ ասում են, ասում են, սրանք աղոթում են։ Հերուստացուցով մկների ժողովն են սարքել, բա մեր ազդիվ ցեղը սենց գնալ վերանա։ Այս վերջի հաղորդումը, որ եղավ, Լրագրողը ամեն ժամանակ կրկնում էր, որ մենք գտնվում ենք, մենք խոսում ենք Հայաստանի ամենամեծ շոուից։ Ես չգիտեմ այսքան տարի ժամանակ, որ ես շոումենների հետ եմ գործ ունեցել։ Մի խումբ 7 հոգի մարդ, ես չգիտեմ քանի հոգի մարդ, դարձան շոումեն, պարզապես մասնակցելով մի շոուի։ Մենք այսօր շոուի չենք մասնակցում, մենք այսօր քարոզում ենք կենթանի Աստծո խոսքը, Փառք Հիսուսին։ Մեզ ոսկին չի, որ առաջնորդում է, մեզ Սուրբ Հոգին է, որ առաջնորդում է։ Ավետիք Իսահակյանը միաց սենց տողերա գրե, ես ուզում կարդամ ձեզ համար, Աբուլալա մայրի մեջ է գրե։ Ապերախտ աշխարհ, որ հզոր ոսկին դարձնում է գողին ազնիվ բարոյը, ապուշին հանճար, վախկոտին կտրիչ, տգեղին չքնախ, պորնիկին էլ կույս։ Գիտեք, այսօր այդ փողը, եթե կարող ամենտեղ մի բան սարքի, բայց մենք կապված ենք Հիսուս Քրիստոսից, նրա Սուրբ Արյունից, Փառք Հիսուսին, ալելույա։ Այսօր մենք նայում ենք, մենք կարող ենք այս բարի վրա նայենք, ասենք, «Օ, ես ինչ, ես ո՞նց է գրել Ավետիք Իսահակյան, այսինքն, գիտեք ինչ, նայեք բեմերի վրա, տեսեք ովքեր են դուրս գալիս, ինչեր են անում, ովքեր են ձեր երեխաներին դաստիարակում». Այսօր ամեն մեկը ստուն են գնալու, ունենք թորներ, շատեր ունեն ծորներ արդեն, ունեն երեխաներ, եւ գիտեք ինչ, այսօր վտանգվածը դու չես։ Սիրելին ես այստեղ նստածներիցդ, անգամ եթե հիմա եկեղեցի չգաք, մեկը ասես թենց, մի ձև ճանգրտալով կփրկվեք, Աստվածաշունչ կարդալ գիտեք, աղոթել գիտեք, մի ձև ձեր անձը կփրկեք, այսօր հարցը գիտեք որնա, այսօր հարցը իմ հարցը ձեր երեխաների մասին է։ Այսօր վտանգված են ձեր թորները, ձեր երեխաները, ձեր ցեղը, որ մարդիկ ուզում են իրան ընտանիքից անեն եւ ինչ որ մի բաներ ցույց տան։ Սիրելիս, մենք պետք է այսօր ավելի արթուն լինենք, զգայուն լինենք եւ Աստծո մոտ ավելի մաքուր լինենք, որպեսզի Տեր առաջնորդի մեզ, թե ինչ պետք անենք, ոնց պետք անենք, երբ պետք անենք։ Այսօր այս միաբանությունը թող իրականում օրհնված լինի։ Ամեն։ Հալելույա։ Մենք մեկ ենք, մենք քրիստոնյա ենք, Աստծո զորությունը գնահատող մարդիկ ենք, եւ գիտեք ինչ, ոչ ոք թող չմտածի, որ Քրիստոսը Նազարեթից պարզապես խաչվեց եւ մի քանիսը լեգենդներ սարքեցին, ոչ ես ձեզ կասեմ, Քրիստոսը Նազարեթից խաչվեց, խաչի վրա նա մնաց, խաչի վրա նա մահացավ, բայց երրորդ օրը հարություն առավ եւ մենք դրա վկաներն ենք։ Շատերը կասեն, բա դուք եք ո՞նց եք վկա նրանց։ Այո, մենք նրա վկաներ ենք, որտեղ մենք իրան տեսանք, մենք իրան զգացինք։ Մարդիկ կարծեն լսի, իսկ դու Քրիստոսին տեսել ես, ասեք, այո, մենք հոգով տեսել ենք, մենք զգացել ենք, մենք Սուրբ Հոգով լցվել ենք, մենք նրա հետ շփվում ենք։ Գիտեք ինչ, բայց քանի որ մարդիկ դա չգիտեն, գիտեք ինչ կասեն, կասեն, դա հնարավոր չի։ Եթե մի բան հնարավոր չի իրանց համար, դա չինչն հնարավոր չի մեզ համար։ Գիտեք, այսօր խոսալով ազատության մասին կորցեցին ազատությունը։ Խոսելով ազատության մասին, որ այսօր մարդ ունի խոսքի ազատությունը, ինչ ուզի կանի։ Գիտեք ինչ, միթե այդ ազատության մասին ասում Քրիստոսը։ Լսեք, եթե ազատությունը,
Ինչի այդպեսի մարդիկ կարող են խոսալ, ինչի ոչ ոք չի կարող խոսալ, եթե մի նորմալ բան խոսաս Քրիստոսի մասին, շատերը կարծակվեն, ես ին Facebook-յան մեջում գրեցի, հենց այդ օրը գրեցի, երբ որ արտնացա իմացա ով է գրել, ինչ է կատարվել այնտեղ, եւ ես գրեցի, ես մի բան հասկացա, որ եվրոտեսիլը դա մեր տեսիլը չի։ Մեր տեսիլ քուրիշը։ Եվ երբ որ մի հայ աղջիկ, եւ բոլորը գրում են ամեն, այո, տենց է, բայց երբ որ մի հայ աղջիկ, հետո մյուսը, ինձ վրա գրեք, ինչ այնտեղ իմ մոտ ռուսները կան, հայերը կան, հենց հայը պետք էր հարցակվեր իմ վրա, իսկ ինչի եք դատում, մարդազատ է, մարդազատության մեջ է, մարդը պետք է ինքը որոշում կայացնի, ինքը տղամարդ է թե կինը, ոչ կներեք։ Միգուցե մեր Արարատ սարին ազատություն տանք ինքը որոշում կայացնի, ինչ պիտի լինի իր անունը։ Թե մի գուցե շներին ազատություն տանք, որպեսզի շները որոշեն, մարդ են թե շուն են։ Մարդը ծնված է մարդ։ Այսօր կա բաներ, որ ոչ թե մարդն է որոշում կայացնում, այլ ինքը ոնց կա, տենց էլ կա։ Թե մարդը ծնվելուց հետո պիտի որոշում կայացնի, թե ով է իր ծնողը։ Կան բաներ, որ ընդհանրապես չի փոխում, սիրելիս։ Միացյալ Նահանգներում մի շոու էր, որտեղ մի քին գոռում էր, ասում էր, ազատությունը, ով ինձ կարող է բռնանա, եթե ես ուզում եմ, օրինականացնեմ իմ ամուսնությունը շանս հետ։ Մի զարմացեք, Սոդոմ Գոմորում նույնն էր կատարվում, բայց այսօր մեր լույսը եկել է, խոսքը ասում է, խավարում նստած ժողովուրդը լույս կտեսնեն, գիտեք ու միջոցով, ձեր։ Գիտեք այսօրվա ուղերձը, որ ես ուզում կարդամ, այսինքն այսօր պատրաստել եմ ձեզ համար, մի բան, որը վառվում է իմ սրտում և ես քանի ժամանակ ես խոսում եմ սրա մասին, կոչվում է օրհնություն։ Գիտեք, շատ անգամ մենք օգտագործելով օրհնություն բառը, չենք հասկանում դա ինչ է նշանակում։ Գիտեք, մեզ համար սովորական մի բառ է դարձել, որ ասենք Աստված օրհնի քեզ։ Մի եղբայր մոտեցավ, ասեց, Հովհան ջան, Աստված օրհնի քեզ, ասի, ընդունում եմ, բայց դա ինչ է նշանակում։ Նա ասեց, դե Աստված օրհնի քեզ, ասում եմ, այո, բայց դա ինչ պետք է լինի ինձ հետ։ Եվ գիտեք, շատ զարմանալի է, երբ որ տեսնում եմ մի մեծահարուստի, ասում է, Աստված ինձ օրհնել իր կյանքը, տները, ունեցվածքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այս վերջերս այնտեղ է քարոզում է մի թաղամաս, որը շատ հարուստ թաղամաս է։ Եվ մի հավատացյալի հետ ես գտնվում եմ այնտեղ, եւ այդ հարուստ տները տեսնելով նա ասեց, գիտես ինչ, Աստված հենց ոնց է օրհնել նրանց, ասի դասա կոչում ես օրհնություն։ Ասեց, բա օրհնություն չի էսի։ Գիտեք ինչ, խնդիրը գիտեք ինչում է եկեղեցիներում եւ մեր կյանքում, որ այդպիսի բաները բարգավաճում են։ Չնայած գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, մինչև անցնեմ առաջ այդ եվրոտեսիլում ինչ որ կատարում է, ես նրանց չեմ դատում, գիտեք ինչու, որովհետև նրանք իրենց գործով են զբաղված, իրենց գործը լավ է լանում, մենք մեր գործը չենք անում։ Մենք պետք է լույս լինենք։ Այսօր օրհնությունը լրի ֆիզիկական բան ենք սարքի, օրհնությունը վերածել ենք մատերիայի, օրհնությունը միայն փողի ենք վերածել, որ միայն դա ֆինանսները, եւ եթե մարդը օրհնված է, ուրեմն պետք է հարուստ լինի, իսկ ինչ ասենք այն հավատացյալներին, այն եղբայրներին կողքի երկրներում, ամենտեղ, որ ոչ փող ունեն, ոչ բան, Քրիստոսի խաչի համար էլ հալածվում են, սպանվում են, գիտեք ինչ, մենք տեսնել ենք դարերով մարդիկ եկել են առաջի հռոմիկ այցելության ժամանակ, մարդիկ հալածվել են, մարդիկ ծեծվել են, մարդիկ սպանվել են, գիտեք նրանք չեն ունեցել հարստությունները, չեն ունեցել, միթե նրանք օրհնված չեն եղել։ Այսօր օրհնություն բառը փոխելով փոխվում ամեն բան։ Եվ ես ուզում եմ խոսամ այսօր օրհնության մասին, ինչ օրհնություն, եւ ուզում եմ ձեզ հարցնամ, ով ուզում օրհնված լինի։ Բարձրացեք ձեր ձեռքերը։ Գիտեք, վերջում ես նորից հարց կտամ, կուզեք իրոք օրհնված լինեք։ Ծնդոս 18:18 գրված այստեղ, ընդ որում Աբրահամը մի մեծ և զորավոր ազգ է լինելու, երկրի բոլոր ազգերը նրանով օրհնվելու են։ Տես ինչ ասում, երկրի բոլոր ազգերը նրանով օրհնվելու են։ Ինչ է կարծում, այսօր հրեաների մոտից ֆինանսներ է գալիս մեզ վրա,
O voci. Pavonți ortăveți în azgere, hrianeri mijoțov, ai sincă, hosumer Hristos și masin. Tu ce mă tați vor să hochevorea? Vor meni hochevore în cortveliu, vor să fizic apes. E vor tuți un bară, de așa dușă bară. Ai să șatele, asta mă iezum ortăvați linele, și tot găbațem, dar inci a neștane cum ortuți un bară, baieți, ducă te snec în tare, apes să finanțele în capciuni, finanțele de capciuni, harăstuțiane de capciuni, duc să zba harăstuțiane de capciuni, harăstuțiane de capciuni, harăstuțiune. Duc să băiți asfați uzuma, ai eu asfați uzuma, e micuțe cortni și atelit chiar că vor pisi duc ireacan, ciști mătațe la chiar pune înac, uși un înac, e ciști hoche vor arjecner un înac, e duc așcatec, duc sărța gorțec, duc amenci cu un înac, asfați ca rovă gălvați, asfați uja tali, mergi zerkein, harăstana lui hamar, băiți ortuțiune, e chiarățum, lărivuri vorișbana. Mi-e pare asta, m-am tăiat, ți-am tăiat, ți-am tăiat, ortnial e pare, vonces, asta e șat la vrem. Asta mă lăsi, e sincer, nu sunt chezan, este tivinerov, te scărcărum în chez, asta e drama lui ortnialem. Iar eu când mă cuzum în cortnavat să-l nelt, ghide kinci, carmitra, vor nu impes, ortnuciun versres, ghide cum ce ne-a un hakoper, ne-a un unei, și eu mă hakoper. Hence, ortnuciun versres, e torvain scăsveț. Marte pakistan cer, ortuțiune vestinul se dar sa pakistan. Hor morte o tună toreție pahav. Na dar sa pakistan stat kicher, gnaț kanga hamar, iot tari așhateț. Rubi ghekvar lava se chhamek. Matasum harsan ikore shater chhame. Ce ascața, vor ira kohkinova. Arătăm în forma arată săfte să avem așchi că vorin încântrere vorin aici nelene așchi că așchi că ce? Ștad zarmat săf. Hei tu asezi în gidec mi-a avândut nere sensa. Înș caru încânec. Nori stari nere așchati așchateț. Harestuțiun stânal vom ar gidec tu cani tari așchateț. Nori verce verce o bolor irat xan taruț avel așchateț vor kinu mikici unesva stâna. Ed jamanac. Hențet nu jamanac. Kira iechpaide. Aranz voș mi așchatelu. Hore mor tăgeț. Bolor harăstuțiune Iran mânat, Iran voci voc acțic ce mergeți, Iran tăveți în chin, e vincă harăstuțiune mece aprum, Iran cam iechpare, taliser, harăstuțiune astfel lăsi în ce manu, mă iese încă în șatunem, gine că șatan cam, e vor mă încasă în cortuțiune, mă necatunem, e să vină, voște ha copină. Vor parzapez, ne stați covărea, tafi, tafi, tafi. Meng necatunem, e să vină, voște ha copină. Is ha copă, e tot dursa galis, tuntech ciuni, e ghidechici, micogmiți, aner navren harțacfel, miuscogmiți, iehpar navren harțacfel, încă meșter că angnați, te genalut, voci mi banciuni, a te hreșta că galis, e fțuma, e te carvel. Martin ciuma, e te hreșta că e vorba, te vis hascarum, ha copină, genalut te ciuni, meng nelechile, asma stegel, mic angni. E grevața vor căpa vodkin, e Vodkov scris cagal, mi Vodkov scris cagal. Hîma galisa, mi martun tehciuni, gierku comit halatzvat, en comit un comit halatzvat, ai scris cagal ob galisa, a scris lasi saova, gide cover, ortnvat ha copneș. Hîma ova zum ortnvat celin. Asem zerkeri că truc hizun tocosov pagaseț. Ինչ է կարծում Հիսուսը կօրտնված էր։ Չկասկածեք օրտնված էր։ Ամեն։ Ստեփանոսը օրտնված էր։ Ամեն։ Առաքյալները օրտնված էին։ Ամեն։ Ոնց էր երևում նրանց օրտությունները, գիտեք, նրանց կողքը միշտ մարդիկ շատանում էին։ Նրանք լցված էին օծությունով։ Գիտեք, ինչ Հովանես Մկրտիչը օրտնյալ էր, ուր գնար, լիքը մարդեր այնտեղ հավաքվում։ Իմ սիրած տեղերից մեկը գիտեք, որ նա այն հենց այդ տեղը Հիսուսը գնաց անապատ եւ անապատում շատ մարդ հավաքվեց։ Փառք Հիսուսին, հալելույա։ Հիսուսը գնաց անապատ եւ լիքը մարդ հավաքվեց անապատում։ Փառք Տիրոջը։ Ահա օրդությունը որնա, ուր էլ գնաս։ Հիմա լավ, հայտնության մեջից մի տեղ եմ կարդում, դու ստեղ կտեսնես, որ օրդությունը դա հարստությունը չի։ Տերը կտա քեզ նույնպես հարստություն, եթե դու շատ ուզում ես, եթե Տերը կտա մեկին սովորական կյանք, բայց գիտեք, ես չեմ ուզի մեր ստանդարտները լինի բոլոր մատերիայի մեջ, ես կուզեմ մեր ստանդարտները լինի հոգու մեջ։ Ամեն։ Հոգու պարգևների մեջ լինի։ Ամեն։ Գրված հայտնության գրքում այսպես։ Հայտնություն 5:12 Որ մեծ ձայնով ասում էին, արժան է մորթված գարը առնելու,
Եվ զորություն, ուշադրություն դարձեք, ինչա գրված, որ մեծ ձայնով ասում են, արժան է մորթված գարը առնելու զորություն եւ հարստություն, ուշադրություն դարձրեք, եւ իմաստություն, եւ կարողություն, պատիվ, փառք եւ օրդնություն. Հարց, ինչի է օրդնություն առանձնացված? Նորից եմ կարդում. Տեսեք, օրդությունը ես ամեն ինչից առանձնացված է. Ասում է, որ մեծ ձայնով ասում են, արժանի է մորթված գարը առնելու եւ զորություն, եւ հարստություն, եւ իմաստություն, եւ կարողություն, պատիվ, փառք եւ օրդնություն. Գիտեք ինձ սիրելի, դուք զգում եք, որ այստեղ հարստություն կա, պատիվ կա, փառք կա, մեծություն, զորություն կա, բայց այստեղ մի բան էլ կա, եւ օրդնություն. Օրդնությունը առանձնացված ամեն ինչից. Ես քեզ ասեմ, օրդնությունը դա հոգևոր վիճակ է. Շրջվի կողքին, տաս Աստված օրդնի քեզ. Այնպես որ սիրելիներս, անհավատ մարդը դեռ պետք է վերածնուն վերապրի, նա չի կարող օրդնված լինի. Օրդնված կարող է լինի այն մարդը, որ վերստին ծնվել է. Գիտեք, Հոբը, ես հետաքրքիր էր, որ մի քարոզ է լսում Հոբի մասին, որ պարզվում է, շատ տեղերով Հոբին ասում են ոչ թե տարապած Հոբ, Հոբին ասում են, իհարկե մենք ասում ենք երանելի Հոբ, երանելին, բայց շատ տեղեր ասում են օրհնված Հոբ. Լսեք, մի դժվարությունն անցավ, այսօր մարդիկ դժվարություններից փախնում են. Մարդիկ դժվարություններին չեն կարող հանդիպել. Գիտեք, ես շատ եմ հանդիպում տեսնում մարդիկ, որոնք փոխում են իրանց սերը. Հայաստանում չէ. Նրանց քարոզել եմ, նրանց հետ խոսացել եմ. Կան մարդիկ փոխվում են, կան մարդիկ ոչ. Բայց գիտեք, ինչեր են նրանք ապրում հիմա. Այդ անձնավորությունը, երրորդ սերի մարդը, որ երկում էր այնտեղ, դուք չեք պատկերացնի ինչի վրա ինքը անցել, դա վերջն էր, որ բեմի վրա կանգնած երկում էր, պարզապես սատանայի հոգուն նրանք շատ հավատարիմ են, դուք մտածում եք, որ ինքը սկզբից սկսվել է, աղջիկ երևա, տես-տես կունենա, դա գիտեք նորմալ է եղել, գիտեք բոլորը նրան մատնացուց են արել, բոլորը տեսել են, բոլորը գոռացել են, բայց նա դիմացել է, այսօր տեսեք այդ մարդիկ, պարզապես իրանք իրանց ճիշտը պահում են, ասում են, մենք ճիշտ ենք եւ վերջ, եւ գիտեք ինչ, իրանց չի վերաբերվում, թե իրանց մասին ինչ կասեն, անգամ ողջ աշխարհը իրանց դեմ ասում էր, եւ նրանք դուրս էին գալի գնում էին, այսօր մենք ազդվում ենք, եթե մեզ մեկը կասի աղանդավորը, գիտեք ինչ, ինձ արդեն, որ մարդիկ ասում են, բա աշխարհիկները մեր մասին ինչ կմտածեն, բա մենք իրանց մասին ինչ կմտածեն. Լսեք սիրելիներս, եկեք չամանչենք, որ մենք հավատացյալ ենք, մենք Հիսուսի քաշի չենք ամանչում, մենք Տիրոջ խաչն ենք տանում այսօր. Եթե իրանք գնում են, դա կոչվում է զարգացում, մենք այդ զարգացումից հեռու ենք, մենք այդ զարգացումից դուրս ենք, մարդիկ ես կասեն, լսեք, դու հետ ամնաց ես, դու հետ ես մնացել, մի հատ հարցվեք, ումից եմ հետ մնացել. Եվ դուք տեսեք, որ պատասխան չեք ստանա, թե ումից եք դուք հետ մնացել. Ոչ, դուք հետամնաց չեք, ոչ մեկ հետամնաց չկա, այստեղ ոչ մի հետամնաց մարդ չկա, որտեվ մենք չգիտենք այդ հետը որնա։ Եթե Քրիստոսի հետ ես, միշտ առաջ ես, միշտ առաջ ես, եվ այսպիսով սիրելիներս, ինչ է կոչվում օրհնություն, բառը, դա պարզապես Տերը ինձ բացեց, որպեսզի ուսումնասիրեմ, ինչ շատ կարևոր էր, միգուցե Աստված ուզում էր ինձ սովորացնել այս բանը, ոչ թե միգուցե հաստատ, ասի Տերը ասաց, վերջի վերջում մենք այսքան ասում ենք, Աստված օրհնի քեզ, Աստված օրհնի քեզ, դա ես ուզում եմ հասկանամ, դա ինչ է, ինչ է օրհնություն բառը, եւ ես գիտեի, որ սա մի կարևոր մի բան է, եւ եթե մենք հավատանք այդ բառին, մեր եկեղեցիներում, մեր կյանքում ուրիշ բան կկատարվի, հավատացեք սիրելիներս, ես հավատում եմ Հայաստանի արթնությանը. Այսօր միջեկեղեցական ծառայությունը տարբեր եկեղեցիներից հովներ, ավակներ կան, այս տարի մենք հրճակել ենք, խնդրում եմ միացեք, եկեղեցիներով եկեք միանանք այդ դրան, գիտեք ինչ ենք հրճակել, 1,000,000 ժամ աղոթք հայ ժողովրդի համար, դա գիտեք ինչ է նշանակում, մենք արդեն 100 ժամ աղոթք ենք հավաքել,
100 ժամից անցել ենք արդեն, 100.000 ժամ ներեցեք, 100.000 ժամից անցել ենք, դա մարդիկ մոտենում գրվում են, ասում են, այս տարի 6 ժամ կաղոթեմ Հայաստանի համար, հայ ժողովրդի համար, մյուսը գալիս ասում է 20 ժամ կաղոթեմ, մյուսը գալի ասում է 45 ժամ եմ աղոթելու, մի կին, որը աշխարհիկ էր, աշխարհից եկել էր, եկեղեցի ապաշխարել էր, և անցել էր մոտավորապես 2 շաբաթ, եկավ ասեց, ես խոսք եմ տալի մոտավորապես 35 ժամ աղոթեմ հայ ժողովրդի փրկության համար, ես մտածեցի, սա պարզապես ասում է, ասում եմ, հարց տվեցի, ասես դու աղոթում ես հիմա, ասում է, գիտեք, արդեն մոտավորապես 20 ժամ անցել եմ, ես 35 ժամը ինչա որ ես ասել եմ, 20 ժամ անցել եմ, օրը մի ժամ աշխատում աղոթում եմ հայ ժողովրդի փրկության համար, սիրելիներս, եթե մենք ողջ եկեղեցիներով հավաքվենք 1 միլիոն ժամ Հայաստանից աղոթ կուղարկենք Տիրոջը, ես դրսի ժողովրդի հետ խոսում եի, մեր հայության հետ, մեր հայությունը գիտեք ինչ ասեց, մեր հայ հովիվներն են նրանք, ասեցին, լսի, մի հետաքրիր բան այս տարի կատարվում, ասում մարդիկ, անենց մարդիկ են գալի ապաշխարում, մենք չենք հասկանում, այդ ոնց, այդ մարդիկ չեն ապաշխարում, հիմա գալիս սկսում են ապաշխարել, եկեղեցին լցվում է, գիտեք ինչից, որովհետև մենք այստեղ աղոթում ենք նրանց համար, եկեք իրականում այդ աղոթքը բարձրացնենք, մոտավորապես 1 միլիոն ժամ աղոթ կուղարկենք, պետք է 5 միլիոն ժամ աղոթ կուղարկենք, բայց մեր ազգը կլինի փրկված, և սա, ես հավատում եմ, միտեղ կլինի, այս իզուր չի, որ մենք առաջինը քրիստոնյությանն ենք եկել, քրիստոսին ենք եկել, թող Քրիստոսի խաչը միշտ լինի այս երկրի վրա, հալելույա. Եվ դա օրհնություն է, օրհնություն, դա եբրայերեն մի բառ է, որը կոչվում է բրահա, դա բրահա բառն է, ինչ է նշանակում, բարահա, ներեցեք, բարահա բառը, ունի շատ հարուստ բովանդակություն, նշանակում է կրկնապատկում, բայց ոչ թե ֆինանսական, այլ հոգևոր մարդկանց կրկնապատկում, ընտանիքի կրկնապատկում, մի եղբայր ինձ ասեց, Հովի ջան, ոնց անում, Տիրոջից ասում, փող եմ ուզում, ասում, օրհնիմ կյանքը, երեխա է տալի, ասի, որովհետև դու կրկնապատման մասին ես աղոթում, որպեսի կրկնապատկես, Աստված էլ տալիս է, դա կոչվում է կրկնապատկում, ասա կրկնապատկում, հիմա ինձ ասեք ինձ հետ միասին, Աստված օրհնի իմ եկեղեցին, Եվ բոլորս ասացինք, հալելույա, կողքին դու ասիր, ով ազում, ես հարցրեցի, ով ազում օրհնված լինի, դու գիտեք ինչ անել նշանակում, ուր որ գնաս, կշատանաս, մեկա քո կողքը մարդի, երբեք մենակ չես մնա, քո ցեղը կշատանա, կկրկնապատկվի, երբեք մենակ չես մնա, անգամ խորը ծերության ժամանակ քո կողքը լիքը մարդ կլինի, գիտեք ինչու, որովհետև դու օրհնված մարդ ես, դու կասես, վաո, ինչ լավ է, բայց դա դժվարություններ ունի սիրելիներս, մարդիկ օրհնված մարդկանց չեն սիրում, որովհետև իրանց կողքը ոչ ոք չի հավաքում, իսկ դու մեղրի պես ես, ուր գնաս քո կողքը շատանում են, եթե դու ուր գնում ես քո կողքից բոլորը պակասում են, խնդրում եմ, հալածանք չկոչես, կոչի վատ բնավորություն, օրհնության մեջ կա լավ բնավորություն, օրհնությունը դա կրկնապատկում է, նշանակում, օրհնությունը նշանակում է հոգևոր հասունություն, երբ որ մարդը հոգևոր հասուն է դառնում, նույնպես օրհնություն բառը նշանակում է երջանկություն, գործի մեջ, ընտանիքի մեջ, ես երեկ ընտանիքի տոն էր Հայաստանում, մենք ունենք հավաքույթ և ես պատմում է, թե ինչ է երջանկությունը, դու գիտեք ինչ անշանակում իրականում երջանկություն, երջանկությունը դա նաև, որ էլ քեզ չես պատկանում ես ուրիշներին, ուրիշներին ծառայում ես, ծառայում ես Աստծուն, ծառայում ես ընտանիքիդ, ես մեկ անգամ դες մտածեցի, ասեցի, գիտեք, 2-7 օր էր, իմ հանգստի օրը 2-7 օր է, ուզեցա գնամ մի քիչ սպորտով պարապեմ, և քինոս ասում է, լսի, չես կարա այսօր ոչ ուտեղ չգնաս, մի ձև համոզեցի, կնոջ շատ թեշտ համոզել, մի ձև համոզեցի, ես պետք է գնամ պարապեմ, այդ ժամանակ հենց գնում է աղջիկը, զանգեց, մեծ աղջիկը էր, ասում է, պապ, չես ու՞մ, իմ հետ մի տեղի չես ու՞մ, ինձ մի տեղ հրավիրես, իրար հետ նստենք, ասում, անես գնամ պարապելու, պապ, ինչ պարապում ենք, ասում, եթե վերջը մի ձև համոզեց, գնացի այնտեղ, իրար հետ նստած եմ, այդ մի օրն էր, զանգում է փոքր աղջիկս,
Ասում որտեղ է, զմանը այդ ստեղ նստան, ուրեմն դու ինձ պարտք ես, առավոտյան ոչ մեկ ես պարտք չէ, ուրեմն ինձ հետ է պետք ա գնաս, և գիտեք, սենց եկավ այս սենց սրա նրա բոլորի հետ, և իրի գունը, ես հասկացա, որ մի բան, ես անձնական ժամանակ այդքան էլ չունեմ, ընդհանրապես անձնական ժամանակ չունեմ, ու հասկացա, հենց դա է օրհնությունը, գիտեք ինչ, հենց դա է երջանկությունը, որ ոչ թե, գիտեք շատերը էգոիստական կյանքով ապրում են, իրանց ոչ ոք չպիտի կպնի իրանք իրանց սենյակում նստած, իրանք ոչ ոք, գիտեք ինչ, փառք ասու, ես օրհնված եմ, գիտեք ինչ, կողքս միշտ մարդ կա, ես ծառայմասուն, ծառայում եկեղեցում, ես ունեմ իսկան քուր եղբայրներ, գնալով շատանում են ունեմ ընտանիք, ինձ համար ժամանակ չունեմ, և փառք Տիրոջը, Քրիստոսն էլ ժամանակ չուներ իր համար, և դուք եթե ժամանակ չունեք, ամբողջ օրը Տիրոջ համար մի բան եք անում, դու օրհնված մարդ ես, սիրելիս։ Ամեն։ Նույնպես օրհնություն նշանակում է հոգևոր պարգևներ։ Այսինքն օրհնված մարդը լցվում է պարգևներով, բայց ամենակարևորը դա գիտեք որն է, որ օրհնությունը դա խորհրդապատկերում է ջրամբարը, որ լցվում է ջրերի աղբյուրներից, այսինքն մի փոքր դու ոնց որ ասած դառնում ես մի փոքր անոթ, որ ջրերը միշտ լցվում են, լցվում են, լցվում են, և քեզանից դուրս են գալի, լցվում են և դուրս են գալի, հիշում եք Աստծո խոսքի մեջ գրված է, և ձեր փորերից կենդանի ջրեր կբխեն, դա օրհնություն է սիրելիներս, ուրեմն, մենք բազմանում ենք, մենք հոգևոր պարգևներից լցված ենք, մեզ մեջ գալիս է ջրերը, և մեզանից դուրս է գալի այդ ջրերը, և դա կյանքի ջրերը, և դա լույս է, որ գալիս է մեր միջոցով ուրիշների մեջ, դա կոչվում է օրհնություն։ Օրհնված մարդկանց շատ են նախանձում։ Եվ որ ասում են, Աստված օրհնի քեզ, տվյալ մարդկանց հրճակում են Աստծո բարիքները, հոգևոր պարգևները, և ամեն բան քեզ վրա լինի։ Հալածանք հետ միասին։ Տեր Աստծո խոսքն ասա, Հիսուսը ասաց, մենք չենք կարող նրա խոսքից ստանանք, ասում է, կստանաք ես, կստանաք ես, կստանաք ես, կստանաք ես, գիտեք, հալածանքի հետ միասին։ Մեկ անգամ մի կին հղիացել էր, պետք է երեխա ունենար, մեր լավ քույրիկներից է նա, և ամուսինը մահացավ։ Եվ նա որոշել էր արհեստական վիժեսումով հեռացնել այդ երեխային։ Ես հիշում եմ այդ օրը, որ գնացի, խնդրեցի, ասի, խնդրում եմ այդ երեխային չկպնես։ Իմ միջոցով այս պատմությունը, որ պատմեցի Ամերիկայում այս վերջերս, մի ընտանիք մոտեցան ինձ և ասեցին, դուք փրկեցիք մեր երեխային, ասի, ինչու, ասում եմ, որովհետև մենք եկել ենք այստեղ ծառայության, աղոթում ենք, մենք հղիացել ենք, ունենք մի քանի երեխա, գնում ենք հեռացնենք այս երեխային, այս օրը այդ պատմությունից հետո մենք որոշում կայացրեցինք, այդ երեխային պետք է պահենք, ասում, բայց դուք հավատացյալ եք, ասեց, գիտեք ինչ կա, կյանք այնպիսի բան այստեղ Ամերիկայում, որ մոռանում ես դրա մասին։ Ոչ բոլորը, կան մարդիկ շատ ուժեղ էլ հավատքի վրա կանգնած են։ Ես խնդրեցի, ասի, գիտես ինչ, այս երեխան քեզ համար օրհնություն կլինի, այսինքն կշատանաս, կբազմանաս։ Եվ նա վերջերջով շատ խոսալուց որոշում կայացրեց այդ երեխային պահին, և նա պահեց այդ երեխային, մեծացավ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ երեխան հիմա պարում է Գերմանիայի գերմանական բալետում, և մեզ պատիվ է բերում, թե մեզ, թե նրանց։ Գիտեք, սիրելիներս, երբ որ ես, երևի դուք լսած կլինեք այս բանը, ինձ իմ ծնողները ուզեցել են արհեստական վիճակում հեռացնել, աբորտ անեն։ Միշտ էլ փոքրը այդքան էլ ուզված չի լինում, ցանկալի չի լինում։ Չորս անգամ փորձ են նկատարել և չի ստացվել, անգամ մեկ անգամ բժիշկի բարեկամն է մահացել։ Ներեղություն։ Եվ հետո իմ պապիկս խնդրեց, ասել է, դուք չեք տեսնում, որ այս երեխան պետք է մնա, որովհետև չորս անգամ չի ստացվում, և վերջը վերջով բարեկամի մահի միջոցով, բժշկի բարեկամի միջոցով, մահվան միջոցով, իմ պապիկի խնդրվածքով ես ծնվել եմ։ Գիտեք, այսօր իմ ծնողները շատ լավ ծերություն ունեն, հրաշալի ծերություն են վայելում։ Ինչով կարող եմ ես ապահովում եմ, դեղամիջոցներով, ուտելիքով, ամեն ինչով, և նրանք ապրում են, լավ ծերություն են վայելում, նստած տունը։ Ինչ եք կարծում, միգուցե, եթե ես չլինեի,
փողոցում մուրային կամ հաց հավաքեն ու ասեն ուր աստված եթե աստվածքային չենք մենք այս վիճակում եւ երբեք չմտածեն որ այն մարդը որ պետք է դառնա իրենց համար օրհնություն սպանեցին Գիտեք ես այսօր աստված բազմամասնությունա տալիս ընդունեք ամեն տեսակի բազմամասնություն ասեք ամեն տեսակի Եկեք չընտրենք, գիտեք, երբ որ գնում ես ելակ գնելու մարդը, դա ելակ չի, մենք ասում ենք, «Էս լավն է, էս վատն է, էս լավն է, էս վատն է», եւ ուզում ենք սենց ընտրենք, ելակի դեպքում դա նորմալ է, բայց երբ որ եկեղեցում Աստված բերում ասես մարդկանց, մեկը շատ գեղեցիկ, մեքենայով, գեղեցիկ հագնված, եւ ասենք, «Ուա, էս մարդը մեզ մոտ է գալի», ասում ես, «Սա ով է, սա, սա գիտես, սրա բարեկամն է», եւ ասում ես, «Ո, սա սրա բարեկամն է», եւ գալիս է մի խեղճ երիտասարդ, որ ընդհանրապես ոչ մի բան էլ չկա, որպեսզի նայես եւ զմայլվես, ոչ մի բան չկա, եւ դու նայում ես այդ երիտասարդին Եվ մտածում ես նա օրտված է սա ոչ, դեր սպասի, կանցնի տարիներ, ընդունեք բոլորին, որտեղ կարող է այդ երիտասարդը դառնա, ինչ որ մի մարդ, որ փոխում է ամեն բան, Փառք Հիսուսին սելնես։ Դրա համար ով որ գալիս է, եկեք բացենք մեր դռները եւ ընդունենք եւ գրկենք խառը թե նրան, որովհետեւ ամեն մի մարդ, որ մտնում է եկեղեցին, դա օրհնություն է, Աստծո ուղարկած մեզ համար։ Ամեն։ Այս վերջերս հաղորդում եղավ Եվ նորից մեր վրա տանգով անցան Եվ հետաքրքիր էր, որ կանչել են, որպեսզի մեր եկեղեցու տեղը պատասխան տա մի երիտասարդ, որ ընդհանրապես աստվածաշուն չգիտել, մի մարդ, որ շատ հեռու է այդ կյանքից։ Ես չեմ կարող ասեմ, որ Այդ մարդը եկեղեցում ծառայությունների մեջ է, կանգնած է, եւ եկեղեցում սենց կանգնած, եկեղեցուց դուրս չի գնում, հեսույի պես գնացել է պատասխան տա, դա ոչ հովիվ էր, ոչ ավակ էր, ոչ մի բան, եւ ինձ հարց են տալի, լսի, այդ մարդը ձեր եկեղեցուց է, գիտեք ես կասում կուզի ասեի, ո ոչ, մեր եկեղեցուց չի այդ մարդը, գիտեք ինչ, բայց ես կասում եմ բոլորին, անգամ, գիտեք մենք չենք վախում, որ տկար մարդիկ նույնպես մեր եկեղեցուց են, որ մարդը մի բան չգիտի, ասում, այո, մեր եկեղեցուց է Բա ինքը սենց պատասխանեց ոչինչ, պատասխանեց զատ հետ խելացիներն էլ, այնպես իրանց խայտարակեցին է տերը պատասխանից հետո, որ իրականում շողո դարձան։ Գիտեք, այսօր մենք չենք ամանչում ոչ մի մարդուց, որ մեր կողքերը կան, որ Աստված բերում է։ Մեկի մասին կասեն սա էլ է ձեր եկեղեցու, մյուսի մասին կասեն սա էլ է, գիտեք ինչ կա, եկեք բոլորին ընդունենք։ Սելնես, այսօր Ես նույնպես այդ հարցը տվել եմ մեր կառավարություն, կրոնի բաժնի խորհուրդը, պետխորհուրդը, որ կա, իրան հարցը տվեցի պարոն Ասասատրյանին, ասեցի, պարոն Ասասատրյան, ինչ եք կարծում հոգեի բուժարանից, երբ որ մարդիկ դուրս են գալիս, նրանք իրավունք ունեն մարդ կոչվելու, ասեց, այո, ասիսկ ինչ եք կարծում, նրանք իրավունք ունեն հասարակության մեջ լինելու, ասեց, այո, Ասիսկ ինչ եք կարծում, նրանք իրավունք ունեն կան եկեղեցի, ասեց, այո, իսկ ինչ եք կարծում, եթե եկեղեցում այդ մարդը Տկարա, իրականում տկարա մարդը, մի բան հետը կատարվի, ընկնի գետնին, փրփրի, ասես մի բան, իրավունք ունի, լինի եկեղեցուն, ընկնի, ասեց, այո իրավունք, մարդը հիմա հիվանդ է, ինչ կա, ասեցի, այդ դեպքում ինչի են նկարահանում այդ մարդուն ու ցույց տալիս, տեսեք, ինչ է կատարվում այդ եկեղեցիներում։ Միթե այսօր մենք մոռացանք, լսեք, ես ձեզ կասեմ, ամեն մարդ, եթե այսօր աշխարհը գլուխ է թեքել այդպիսի մարդկանցից, թող գան եկեղեցին, նրանք մեզ պետք են։ Եթե այսօր մարդիկ գլուխ են թեքել էպիլեպսիով հիվանդներից, թող գան եկեղեցին, նրանք մեզ պետք են։ Եթե այսօր մարդիկ գլուխ են թեքել սայլակներով մարդկանցից, թող գան եկեղեցին, այսօր նրանք մեզ պետք են։ Եթե այսօր մարդիկ գլուխ են թեքել աղքատներից, թող գան եկեղեցին, նրանք մեզ պետք են։ Եթե այսօր մարդիկ գլուխ են թեքել ամեն տեսակի մեղավորից, թող գան եկեղեցին, եկեղեցուն նրանք մեզ պետք են։ Գիտեք, բազմացում, օրհնություն ադան նշանակում, դա նշանակում է, գալիս են եկեղեցի եւ օրհնությունը գիտեք որ նա որ ոչ թե այդպես մնում են նրանք հոգեոր հասունանում են եւ ես հավատացած եմ Հայաստանը կլինի փրկված այդ մարդիկ կլինեն փրկված Հալելույա Մենք չենք վախենա, որ հանկարծ ես մարդու հետ ես կատարվի, ոչինչ թող գան եկեղեցի, լսեք, բոլոր մեր եկեղեցիների դռները լայն բաց է ամեն տեսակի մարդու համար, որովհետև մարդիկ դա մեր օրհնություններն են, Փառք Հիսուսին, հալելույա։ Եկեք բարձր ծափարենք Տիրոջը։ Հալելույա։ Երկու տեղ էլ կարդամ, Եվ հետո մենք կաղոթենք։
Arakats 22-րդ գլուխի 3-րդ խոսք. Բարի աչք ունեցողը օրհնված կլինի, որովհետև իր հացը տալիս է աղքատին. Հետաքրքիր է, բարի աչք ունեցողը դա դեռ օրհնված չի, այսինքն որ բարի է ինքը, այ օրհնված կլինի, որովհետև իր հացը տալիս է. Ինչ որ մեկի հետ կիսվում է, որովհետև բարի աչք ունի. Բարի աչքը գիտեք որ նկատում է ինչ որ մի բան. Չար աչքը ոչ մի բան չի նկատում բացի իրանից. Եսայ մարգարություն 65-րդ գլուխ 16-րդ խոսք Եսայ 65:16 Որ երկրի վրա օրհնվողը պիտի օրհնյալ պիտի օրհնվի ճշմարիտ Աստծովը Ներեցեք Այո, լավ բացեց Նորից կրկնում եմ Որ երկրի վրա օրհնվողը պիտի օրհնվի ճշմարիտ Աստծովը եւ երկրի վրա Երթում անողը, երթում անե ճշմարիտ Աստծովը, որովհետև այն առաջին նեղությունները մոռացվեցան եւ նրանք ծածկվեցան իմ աչքի առաջից։ Ես այն լավա գրում, որ առանց Աստծու օրհնվել հնարավոր չի։ Եթե երկրի վրա մեկը օրհնվի, պիտի գիտեք ոնց օրհնի՝ միայն Աստծո միջոցով։ Եթե երկրի վրա մեկը օրհնվի, պիտի օրհնվի միայն Աստծով։ Այսօր ես Աստծո օրհնությունն եմ կանչում։ Մեր երկրի վրա։ Ոչ թե որ մեր երկիրը պակասի, այլ շատանա, ավելանա։ Բայց ոչ թե միայն ավելանա, իշխանել ավելանա, ոչ թե մեղքը մեզ կառավարի, այլ հոգևոր հասակով լցվեն։ Սիրելիս, ես ոչ թե մենակ մտածում հոգևոր հասակով լցվեն, այսօր իմ աղոթքն է, ամեն առավոտյան աղոթում եմ, որ Աստծո ժողովուրդը Գիտեք ինչ դուք բոլորս, գիտեք ինչ անեք, Սուրբ Հոգի պարգևներով լցված լինեք։ Հիշեք, այլ հասկացողություն չկա, իմ եկեղեցի, քո եկեղեցի, մեր մոտ գնալուց, լսեք, ոչ մի դալիճում է տեղ չի լինելու։ Մեկը ոչ մի դալիճում է տեղ չի լինելու։ Իշխանը մեծ դալիճներ սարքենք տեղ չի լինելու։ Փրկությունը գալիս է ամեն մեկի համար։ Մի կարճ ժամանակ մենք էլ այստեղ չենք լինելու, ինչի մասն ենք մենք մտածում սիրելիներս։ Ով որտեղ ուզում է թող լցվի, կարևորը եկեղեցին օրհնվեն, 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 օրհնվեն։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Վերջում։ Ես փառք եմ տալիս Տիրոջը։ Գիտեք, այս միաբանության մեջ մտնելը ինձ մոտ եղել է հոգու որոշում։ Ինձ մոտ չէ դրդապատճառ։ Ես ընդհանրապես ոչ մի բան չեմ անում, որ մեկը դրդի ինձ անելու։ Եթե Սուրբ Հոգին չդրթի, Տերը չդրթի։ Եղել է մի տեղ, որ ես հոգով եմ զգացել և եկել եմ այստեղ։ Մի անձնավորություն ինձ ասեց, որ նա հովը վերասեց, իսկ ինչ կարիք կա, որ սենց միաբանվեք, իրար սենց ահո չեն կարա, սենց առանձին լինեք։ Գիտեք, դրա մեջ վտանգ կա։ Մեծ միաբանությունը խանգարում ամեց հիմարություններից։ Դուք ասես ոնց։ Անկախությունը մեծ ռիսկի տակ է, որ մարդը շատ հիմարություններ կարող է գործի։ Անկախությունը դա, եթե ես այսպես նկարեմ, անկախությունը դա գազ է, միաբանությունը դա տորմուզն է, արգելակումն է։ Եթե մեքենան բաղկացած լինի միայն գազից, Դուք պատկերացնեք ինչ կլինի։ Մենք ունենք նայել։ Ես տարիներ առաջ գտնում եմ Սան Ֆրանցիսկոյում եկեղեցու գործով։ Եվ այնտեղ տեսա եւ զարմացա առաջի անգամ եմ տեսնում, հետո էլ սովոր արդեն ինձ համար դա սովորական բան է, որ շատ տեսնում եմ Եվրոպայում ամեն տեղ տեսնում եմ միասերների եկեղեցիները, իրականում որ տեսնում ես միասերներ, գնում են կանքին միասերներ, տղամարդիկ եւ իրանց նշանները այդտեղ դրված, այն ծիածանը, որը Տիրոջ ուխտի նշանն է, գողացել իրանց վրա փակել են, եւ առաջի անգամ ես տեսա այդպիսի եկեղեցի, այդպիսի մարդիկ իրար ձեռք բռնած, կինը կնոջ ձեռքը, տղամարդը տղամարդու ձեռքը գնում են եկեղեցի։ Չակերտավոր Շենքը նման էր, խաչը վրան։
Ես մի կնոջ հարցեցի, որը ինձ ուղեկցում էր, ասեցի, լսի, բայց ինչի են գնում նրանք եկեղեցի, եթե այդպես են ասում, ասում, բայց չէ, որ նրանք էլ վախ ունեն, մտածում են փրկության մասին, որ օրերից մի օր փրկվեն, որ դժողքի դժող չգնան, ասում են պարզապես նշանակում այս մարդիկ թեկուզ և մեղավոր են, մեղքի մեջ են, նրանք կրոնական ձգտում ունեն, կրոնի ձգտում ունեն, ասում, այո, դա տենց է։ Ասի ստացվում է, եթե Սան Ֆրանցիսկոյում լիներ միաբանություն և միաբանության մեջ մի հատ սենց մեծ որոշում լիներ, որ մենք չենք ընդունում միասեռությունը, դա նշանակում է, որ այս բաները չէր լինի, մարդիկ կազատագրվեն, ասում է 100%, երբ որ ալտերնատիվ եկեղեցիները բացվում են։ Գիտեք ինչ, երբ որ դու ասում ես, և մենք ասում ենք բոլորով այստեղ, գիտես ինչ, մենք չենք խմում, մենք գինի չենք խմում, միանգամից Հայաստանում, գիտեք ինչ եկեղեցի գնացի, ասի, իսկ մենք խմում ենք, եկեք մեզ մոտ, բոլոր խմածներ և… Եվ ես ձեզ գինի կտամ։ Հերիկա, մի բանի մասին խոսանք, ոնց որ ինձ մի քանի ժամանակ առաջ մեղադրեցին, ասեցին, դուք մոլորացնում եք, այսինքն մեր շարժման մարդիկ ասի ինչուց, ինչից ենք մոլորացնում, որտեվ դուք մեղքի գաղափարն եք վերում, այսօր տիրոջ շնոր կկա, էլ մեղք չկա, կերխմի քեֆ արա, որտեվ մեղք չկա, գիտեք ինչ, այս միաբանությունը շատ ուժեղ է, այսօր առավոտյան լսեցի Ռուբիկ եղբոր Խարոզը, ես ամեն անգամ, որ գալիս եմ այս միաբանության մեջ, ես գիտեմ, ես չեմ սխալվել կյանքում, խորհուրդ եմ տալիս, եւս մեկ անգամ այդ Խարոզը լսեք, շատ հիմքային Խարոզ էր, որ վերջին ժամանակները մեղքին ասենք ոչ եւ իրականում տիրոջ քահանայությունը վերցնենք եւ օրհնված լինենք, շատանանք եւ բազմանանք։ Քաջալերում եմ սերիս, եղեք միաբանության մեջ։ Իհարկե մենք բոլորս տարբեր տեղեր վաղը արդեն ծառը վաղը միուսօր ծառայություններ կունենանք, կփառավորենք տիրոջը, բայց մենք մեկ ենք։ Եկեք Հայաստանում լինենք մեկ, որպեսզի թշնամին իր ոտքը չդնի իր սուտ ուսմունքներով այստեղ եւ չպղծի մեր երկիրը, որ մեր երկիրը լինի իրականում օրհնված երկիր, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունով։